Բարի լույս, այսօր փետրվարի 20-ն է, ուրբաթ։ Այսօր շնորհավորում ենք հայ պրոֆեսիոնալ բռնցքամարտիկ WBO-ի վարկածով միջին քաշային կարգում ներկայիս աշխարհի չեմպիոն Արթուր Աբրահամին։ Նա այսօր իր 35-ամյակն է տոնում։ Իսկ 1988-ին այսօրը Երևանում կայացել է Արցախյան շարժման առաջին ցույցը։ Civilitas-ը հրավիրում է Civilnet-ի դիտողներին մասնակցելու հանրային կարծիքի հետազոտման։ Եթե կուզենաք ձեր կարծիքը հայտնել Civilnet լրատվամիջոցի մասին, ապա խնդրում ենք զանգահարել 010-500-119 հեռախոսահամարով կամ գրել info@civilitasfoundation.am հասցեով, նշելով ձեր անունը, տարիքը, զբաղմունքը, բնակության վայրը և հեռախոսահամար հետադարձ կապի համար։ Այսօր ժամը 11-ին պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովում քննարկվելու է պատգամավոր Նիկոլ Փաշինյանի հեղինակած նախագահի պաշտոնը զբաղեցնող Սերժ Սարգսյանի պաշտոն անկանելու մասին նախագիծը։ Քննարկմանը կարող եք հետևել Civilnet-ի ուղիղ հեռարձակմամբ։ Այսօր երեկոյան Գաֆէսճեան արվեստի կենտրոնում կկայանա երաժշտության Կասկադ շարքի հերթական միջոցառումը։ Բանաստեղծ և երաժիշտ խորագրի ներքո բեմում կհանդիպեն երգահան Վահան Արծրունին և գրող Ռազմիկ Դավոյանը։ Թե ինչ կստացվի այս հետաքրքիր ձևաչափի հանդիպումից, կարող եք իմանալ այսօր ժամը 20-ին։ Այս օրերում Թուրքիայում անցնում է IF Istanbul անկախ կինոյի միջազգային փառատոնը։ Դրա շրջանակում գործում է IF 2 նախագիծը, որը հնարավորություն է ընձեռում տարածաշրջանի երկրներին համատեղ ցուցադրելու փառատոնից ընտրված 5 ֆիլմ։ Այսօր նախագծի մասին զրուցելու ենք մեդիա նախաձեռնությունների կենտրոնի հաղորդակցությունների մասնագետ Արփինե Զարգարյանի հետ։ Բարի լույս, Արփինե։ Լույս, բարի Մարիա։ Ինչպե՞ս ես։ Լավ։ Արփինե, կներկայացնես նախագիծը, ինչ է նշանակում IF 2, ինչ ֆիլմեր են, որ երկրներում են ցուցադրվելու առհասարակ, ամեն ինչ հետաքրքիր է։ Սիրով, IF Istanbul փառատոնը ամեն տարի կայացող կինոփառատոն է, որի շրջանակներում փառատոնի վերջին 3 օրվա ընթացքում Իսրայելում, Հայաստանում և Կիպրոսում ընտրված 5 ֆիլմեր են ցուցադրվում, և Հայաստանում, Երևանում մեդիա նախաձեռնությունների կենտրոնը միակ կազմակերպությունն է, որը համագործակցում է փառատոնի կազմակերպիչների հետ և ցուցադրում ենք այս տարի ևս 3-րդ տարվա համար արդեն 5 ֆիլմեր, որոնցից 3-ը վավերագրական ֆիլմեր են, 2-ը գեղարվեստական, որոնցից 3-ը ես անձամբ արդեն ընտրել եմ, որ անպայման պիտի դիտեմ։ Փառատոնը կկայանա ամսի 20-ին, այսինքն այսօր, ժամի 7-ին առաջին կինոն է ցուցադրվելու 1001 գրամը, վաղը, այսինքն ամսի 21-ին, ժամը 12-ին 1 փաստավավերագրական կինո է ցուցադրվելու և ժամը 14:00-ին 2-րդը, և ամսի 22-ին եւս նույն ժամերին 12-ին և 14:30-ին վերջին 2 ֆիլմերն են ցուցադրվելու։ Այս ամեն ինչը կանալու մեդիա նախաձեռնությունների կենտրոնի։ Այո, այս ամեն ինչը տեղի ունենալու մեդիա նախաձեռնությունների կենտրոնի հենց գրասենյակում, որը գտնվում է Արշակունյաց 3 հասցեում, 3-րդ հարկ։ Մուտքն ազատ է, հրավիրում ենք բոլորին, բոլոր կինո սերներին, որպիսի հաճախեն մեզ մոտ, թե կենտրոնը, թե կենտրոնում հյուրընկալվելու լավագույն առիթներից է, և թե 5 լավագույն կինոները, որոնք փառատոնի շրջանակներում են ընտրվել, կարողանան դիտել։ Ընտրվել են, այսինքն սրանք այս տարվա հաղթանակած ֆիլմերն են։ Չէ, Մարիա, ոչ թե հաղթանակած, այլ ցիրախային երկրին համապատասխանաբար ամբողջ կինո ցանկից ընտրվում են 5 կինոներ, որոնք համապատասխանում են երկրի կինոսերների ճաշակին, այսպես ասած։ Այսինքն բոլոր այս երկրներում տարբեր ֆիլմեր են ցուցադրվելու։ Այո, եւ մի հատկանշելի բան ասեմ, որ կներեք, ամբողջ ցանկում ներառված է նաեւ այս տարի ներառված է Փարաջանովի Նրանգույն ֆիլմը։ Այսինքն այս 4 երկրները, որոնք մասնակցում են փառատոնին եւ համագործակցում են փառատոնի կազմակերպիչների հետ, իրենց կինո արտադրությունից եւս ֆիլմեր առաջադրված են և ցուցադրվում են փառատոնի ընթացքում։ Իսկ ընտրությունը ովքեր են կատարում, այդ երկրները, թե փառատոնի… Փառատոնի կազմակերպիչները ցանկի միջով անցնելով, այսպես ասած, հա, ընտրում են երկրի կինոսերներին համապատասխան կինոները և վստահաբար կազմակերպիչների հետ ևս խորհրդակցության անցնելով, իմիջայելով սրա հետ մեկտեղ ասեմ, որ կինոները, որոնք Հայաստանում ցուցադրվելու են 5 ֆիլմերը, հայերեն լուսագրերով են լինելու, այսինքն թե բնօրինակ լեզուն կինոյի լսելի է դառնալու, որովհետև կան ֆիլմեր, օրինակ վավերագրական ֆիլմերը, որ մեկ լեզվից ավելին է խոսակցությունը տեղի ունենում, և թե հայերեն լուսագրերով հասանելի է դառնում մեզ հայ հանդիսատեսիս, որպեսզի ֆիլմին հետևենք ամբողջությամբ։ Արփինե,
Ինչու է մեդիա նախաձեռնությունների կենտրոնը հետաքրքրվել այս նախագծով, ինչպես ստացվեց, որ դուք սկսեցիք ներկայացնել փառատոնն այստեղ։ Փառատոնը, ԻՖ Իստանբուլ փառատոնը 2001 թվականից է արդեն կայացած եւ աշխատում։ 2013 թվականին իրենք կազմակերպիչները կապվեցին մեդիա նախաձեռնությունների կենտրոնի հետ, քանի որ արդեն տարիներ շարունակ մեդիա նախաձեռնությունների կենտրոնը իրականացնում է Հայաստան-Թուրքիա համատեղ բազմաթիվ ծրագրեր, որոնցից մեկը երկխոսություն Հայաստան-Թուրքիայի միջև ծրագրերից են, որի շրջանակներում էլ ԻՖ Իստանբուլ փառատոնի կազմակերպիչները կապնվեցին մեդիա նախաձեռնությունների կենտրոնի հետ, որպեսզի նույն համագործակցության շրջանակներում եւս փառատոնը կայացվի այստեղ։ Շատ շնորհակալ եմ այս զրույցի համար, եւս մեկ անգամ վերջում հիշեցնենք, թե որ օրերն են եւ որ ժամերն են լինելու, որովհետեւ հրաշալի հնարավորություն է հանգստյան օրերին լավ ժամանակ անցկացնելու։ Սիրո Մարիա, ուրեմն ամսի 20-ին, 21-ին եւ 22-ին ժամերը տարբեր են, ուրեմն ամեն մի օրը առանձին նշեմ, ամսի 20-ին ժամը 19:00-ին, ամսի 21-ին ժամը 12:00 և 14:00-ին, ամսի 22-ին ժամը 12:00 և 14:30-ին համեցեք մեդիա նախաձեռնությունների կենտրոն Արշակունյաց 3, 3-րդ հարկ, և մենք ձեզ կհյուրընկալենք և միասին կդիտենք ֆիլմերը։ Շնորհակալություն, քեզ լավ օր։ Մերսի։ Շնորհակալություն, որ դիտում եք Civilnet, բոլորին հաճելի հանգստյան օրեր եմ մաղթում, ստեսություն։